Զվարթնոցում տեղի ունեցած խնջույքի շուրջ բարձրացված աղմուկի արդյունքում մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանի հրամանով մասնաճյուղի վարիչ Վարդան Գրիգորյանը պաշտոնից ազատվեց։ Մի քանի օր անց, սակայն, նույն պաշտոնում նշանակվեց նրա որդին Գագիկ Գրիգորյանը։ Այս տեղեկությունը ազատության հետ զրույցում հաստատեցին նաև նախարարության պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ից, ավելացնելով, որ նա վարիչի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել, իսկ նոր վարիչ նշանակելու համար ՊՕԱԿ-ի տնօրեն Վլադիմիր Պողոսյանը 3 ամիս ժամանակ ունի։ Հիշեցնենք, մոտ 10 օր առաջ Զվարթնոցում տեղի ունեցած միջոցառումը անցկացնելու համար վարձակալող ընկերությունը պայմանագիր էր կնքել մշակույթի նախարարության հետ։ Մինչդեռ բարձրացված աղմուկից հետո ըստեյության պատժվեց ու պաշտոնից ազատվեց միայն Զվարթնոցի տնօրենը։ Որդու նշանակումից հետո ազատության հետ զրույցում թանգարանի նախկին վարիչը ասաց, որ իրեն ազատելու որոշումը ճիշտ է եղել, բայց չկարողացավ ասել, թե կոնկրետ ինչու են իրեն ազատել։ Դուք ինչ մեղք ունեք, որ ձեզ են հանում։ Դե հիմա կետ եմ ասում, կետ չեմ կատարել դրա համար։ Ինչ կետ, ինչ կետի մասին է խոսքը։ Եթե դեռ որ պետք է ցույլ տայինք, ցույլ ենք տվել, դրա համար էլ այդպես եղել։ Այո, նախարարը ձեզ հանեց, ինչ կետի համար, ինչ կետ ասաց, որ դրա։ Պետք է դեռ որ բաներքը պետք է ասենք։ Մեկը կասեք օրինակի համար։ Հուշարձանի գովազդը պետք է ասենք աճարի թանգարանի բանից դուրս է մեր աճարից։ Բայց հիմնական խնդիրը էս միջոցառումը, չէ՞։ Դե հիմա է դինը դինը բանը միջոցառումն է, այնպես է, բայց բաներքը ոչ չէր կարելի։ Ուզում եմ ասեմ հիմնական պատճառը, որ սենց աղմուկ բարձրացավ եւ ձեզ հանեց նախարարը, դա հուշարձանում այդ միջոցառումն էր, ու հիմա փաստորեն ձեզ հանձնարել են, որ այդ միջոցառումը լինի, բայց արդյունքում ձեզ են հանում աշխատանքից։ Մի քիչ աբսուրդ չի, դուք եթե նայում եք, սենց աբսուրդ չի։ Խոսելով պաշտոն ստացած որդու մասին, ասաց, որ տղան գրագետ է եւ կկարողանա աշխատանքից գլուխ հանել։ Կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանի կարծիքով այսպիսի դեպքերը արդեն սովորական են։ Աղմուկը մարելու համար մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը աշխատանքից ազատում է ամենացածր օղակի ղեկավարին, իսկ նրան էլ չնեղացնելու համար փաստորեն պաշտոն է տալիս որդուն։ Մեր երկրում սիրված շախմատային դիվանագիտության լեզվով դա փոքր զոհ էր, որպեսի խաղը եւ նախաձեռնությունը պահպանվի։ Զվարթնոց թանգարանի աշխատակիցները նույնպես տեղյակ չեն նախկին տնօրենին ազատելու պատճառներից։ Փոխարենը օրերս տեղեկացել են, որ թանգարանի շահագործման բաժնի պետը այսուհետ իրենց ղեկավարն է։ Վարիչի պաշտոնակատարի հետ խոսել այսօր չհաջողվեց։ Փոխարենը Զվարթնոցի էքսկուրսիոն բաժնի վարիչ Շուշան Ավաքյանը ազատության հետ զրույցում ասաց, որ իր կարծիքով ազգակցական կապը նշանակման համար դժվար թե դեր խաղար, քանի որ երիտասարդ ղեկավարը խելացի է, իսկ վերջերս էլ դիպլոմ է ստացել։ Ինքը ավարտեց համալսարանը վերջերս, մանկավարժական համալսարանի թանգանեկիտական բաժինը ավարտեց։ Եվ գուցե 22-ի մոտ արդեն այդ տարիքում լինի։ 22-ի մոտ կլինի։ Եվ փորձը հերիք է Զվարթնոցի տաճարը։ Այս 4 տարիների ընթացքում ինչ որ ինքը սովորել է, այստեղ ինքը զբաղացրել է աշխատանք եւ այսինքն շատ քիչ ենք ճիշտ առնչվել աշխատանքի բերմով, բայց ինքը ունի բավականին, այսինքն չգիտեմ, խելացիության առումով ինքը համապատասխանում է այդ աշխատանքին։ Իդեպ միջոցառումները Զվարթնոցում կանցկացվեն նաեւ ապագայում։ Ավաքյանը ասաց, որ պարզապես կփոխվեն չափանիշները։